Բարև ձեզ, մեզանից չեք օգնել։ Դպրոցն էլ 2024 թվականի սեպտեմբերի 1-ից սկսել է աշխատել։ Իրական Հայաստանի հաջորդ կարևոր կոմպոնենտը արդեն խոսեցինք, որ կրթությունն է, հանրակրթությունը, եւ այս նախագիծը մեր տիպային նախագծերից մեկն է, որ մենք հանրապետությունում 300 դպրոցի շրջանակներում կառուցում ենք։ Այս նախագծի մեջ հանդիսությունների սրահը կամ մեզ համար շատ կարևոր է, որ երեխեքը բեմ ունենան եւ ստեղծագործելու տարածություն ունենան, եւ մեր բոլոր նորակառույց դպրոցներն էլ եմ ասում, խոսքը նորակառույցի մասին է, եւ այնտեղ որտեղ վերակառուցված է, սա շատ կարևոր կրթական պրոցեսի պարտադիր եւ կարևոր մաս է, որ երեխեքը ստեղծագործելու հարթակ ունենան, բայց մենք մեր պայմանն է, որ այս դպրոցը մենակ երեխեքի համար չի, ընդհանրապես համայնքի համար է, որովհետև ինչ ամուր ենթակառուցվածք է, որովհետև իրանցը աջակցը, իրանք նաև ծնողները պետք է հնարավորություն ունենան ստեղծարար գործունեություն, ուստեղ կարող են տրեյնինգներ լինել եւ այլն եւ այլն։ Չգիտեմ, ինչքանով եք հասցնում լսել։ Ես ասում եմ, այն շենքը, որ օրինակ չունի հանդիսությունների սրահ, չունի մարզադահլիճ, դա դպրոց չի, որովհետև դպրոց շենքը, որտեղ դաս են անում։ Բայց դպրոցը ինքը ամբողջական է, ոնց որ ասենք ենթադրենք, ասում եմ, պիջակը մի հատ թև չունենա։ Ինքը պիջակ չի, չէ՞։ Ինքը պիջակին մոտարկված, բայց թև չունենա, կոճակներ չունենա, գրպան չունենա, մենք իրան պիջակ կասենք, բան չենք շենքին, որը չունի ֆիզկուլտուրայի դահլիճ, չունի մարզահրապարակ, ոնց ենք մենք այդ շենքին դպրոց ասում։ Հետևաբար ցանկացած կառույց, որը մենք անվանում ենք դպրոց, պետք է ունենա հանդիսությունների սրահ, պետք է ունենա մարզադահլիճ, պետք է ունենա մարզական գույք, հեծանիվներ, թենիսի սեղան, գնդակներ եւ այլն կտեսնենք։ Եվ շատ կարեւոր է, որ նաեւ նորմալ պայմաններ, շատ կարեւոր եմ համարում լաբորատորիաները։ Սա օրինակ կենսաբանության լաբորատորիան է, իր լաբորատոր սարքավորումներով, բոլոր դպրոցներում ակվարիումներ ենք դնում, որ երեխեքը նաև խնամք տանեն ձկների նկատմամբ։ Այստեղ ֆիզիկայի աշխարհագրության կաբինետն է։ Ասենք շատ կարևոր եմ համարում, որ Կիրանցի դպրոցում եւ ընդհանրապես համակարգիչներ, 3D պրինտեր, հարմարեցված ներառական կրթության երեխաների համար վերելակով։ Մեր բոլոր մոդուլային դպրոցներում կա նաև ջերմոցային հատված։ Ինչպես կարող եք տեսնել, մի տարվա ընթացքում արհեստական խոտածածկը ահագին մաշել է, ինչը լաւ է, ինչը նշանակում խաղում են երեխեքը եւ ոչ միայն երեխեքը, եւ մենք դեմ չենք ամենևին, որ մաշի, որովհետեւ կմաշի, նորը կդնենք։ Գույքը պետք է թարմացվի, գնդակը պետք է թարմացվի, ժամանակ առ ժամանակ պետք է նորոգվի։ Սուրբ Առաքելոց եկեղեցին 100%-ով պետական բյուջեից ֆինանսավորմամբ, կառավարության միջոցներով վերականգնվում է։ Էս էլ մեր խաղաղության իրական Հայաստանի հոգևոր հատվածը։ Շատ գեղեցիկ և յուրօրինակ ճարտարապետության եկեղեցի է։ Վերականգնման աշխատանքները ամբողջությամբ ֆինանսավորվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից, և մենք շատ կարևոր համարեցինք, որ այս նախագիծը Կիրանցում իրականացնենք, որովհետև մենք մեզ համար սա քաղաքական վերածննդի, պետական վերածննդի, նաև հոգևոր վերածննդի շատ կարևոր խորհրդանիշ է Կիրանցը մեզ համար։